Բարի երեկ, հարգելի բարեկամներ, այո, ինչու ոչ, դուք էլ կարող եք search like an agent այցելելով մեր website-ը aramkarsyan.com եւ այնտեղ register լինեք եւ կարողանաք տեսնել ծախոտները շուկայի մեջ, ինչպես որ մենք brokers-ներս եւ agent-ներս կարողանում ենք դիտել։ Ես Արամ Կարսյանն եմ, բարի եկաք եւ դուք դիտում եք Hust Home հաղորդաշարը։ Այս հաղորդաշարը պատրաստված է ձեզ համար, որպեսզի ձեզ բերենք նորություններ real estate-ի անշարժ գույքի շուկայի մասին եւ ձեզ ավելի քաջատեղյակ պահենք ինչ է կատարվում շուկայի մեջ։ Իհարկե, եթե այցելեք մեր website-ը aramkarsyan.com, այնտեղ ձեզ առաջարկում ենք տարբեր զանազան ծրիաբար անվճար գործիքներ, որը կարող եք, որ իհարկե մի քիչ հետո ավելի մանրամասը ձեզ կծանոթացնենք։ Այս շաբաթ պետք է նորությունները բերենք ձեզ, որ government-ը հատուկ մարմին կազմակերպեց, որպեսզի կարողանան consumer-ների, հաճախորդների FICO score-ները ավելի մոտիկից կարողանան իրենք այդ բյուրոները, երեք բյուրոները, որոնք որ report են անում այդ credit score-ները, ավելի մոտիկից եւ ավելի պատասխանատու պահել իրենց, ինչպես են ինֆորմացիան պարտատերերին, lender-ներին հայտարարում։ Եվ իհարկե ուզում եք իմանալ, ինչպես է շուկան, ինձ հարցեր են գալիս շաբաթվա մեջ, շուկան ինչպես է real estate-ի, դրա մասին պետք է խոսենք, եւ պետք է խոսենք նորից 4 քայլերը, ինչ է պետք որ դուք տուն գնեք, մինչեւ շուկա մտնելը, ինչ 4 քայլեր պետք է առնեք դրանց մասին, եւ ձեզ կբերենք այս շաբաթվա ֆինանսավորման interest rate-երը, ինչ է բարձրացան, թե ինչան, ձեզ կտեղեկացնենք դրա մասին, եւ իհարկե ձեզ կբերենք շուկայի ընդհանուր վիճակը, գները, ծախոտները եւ նրանց գները ինչ է կատարվում, եւ foreclosure-ների մասին է մի քիչ կխոսենք, եւ եթե դուք կորցրել եք ձեր տունը 2009 եւ 2010 թվականին foreclosure-ի միջոցով, դուք կարող եք դիմեք եւ ստանաք մոտ 125,000 դոլար։ Այս ամենը եւ մանրամասնություններով կխոսենք, մնացեք մեզ հետ այս փոքր դաթարից հետո, կվերադառնանք եւ կշարունակենք, մնացեք մեզ հետ։ Երկո նորից հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Hust Home հաղորդաշարը։ Այս շաբաթ government-ը, Ամերիկայի government-ը հայտարարեց, որ նոր մարմին է ստեղծում, որը կոչվելու է Consumer Financial Protection Bureau, եւ այս բյուրոյի բուն գործը լինելու է այդ 3 credit reporting բյուրոները, որ կան Equifax-ը, Experian-ը եւ TransUnion-ը, որոնք որ ղեկավարում են ձեր FICO score-ները, իհարկե ինչպես ծանոթ եք Ամերիկայում, եթե ֆինանսավորման դիմեք, անպայման նայում են ձեր FICO score-ը, եւ իհարկե տարիների ընթացքում այս բյուրոները իրենք իրենց էին պատասխանատու պահում, եւ եթե սխալ ինչ որ մի բան կար ձեր կրեդիտի վրա, շատ դժվարությամբ եւ ուրիշ երրորդ մարմնի միջոցով պետք է չարչարվեիք, որպեսզի կարողանայիք ուղղել այդ ամեն ինչը ձեր կրեդիտի վրա։ Իսկ այս բյուրոն այս եկող շաբաթ պետք է հայտարարի ինչ է պլանավորում անելու, և ուժի մեջ է անցնելու սեպտեմբերի 30-ին այս տարվա 2012 թվականի սեպտեմբերի 30-ին ուժի
ամբողջ ուժով աշխատելու է եւ ավելի պատասխանատու պահելով 3 այդ բյուրոներին, ինչպես ասացինք, Equifax, Experian եւ TransUnion։ Ինչպես ծանոթ եք տարիների ընթացքում այս բյուրոները իրենք շատ փակ վիճակի մեջ էին եւ մոտ կարելի ասել անհնար էր որպեսի մեկը զանգեր եւ ինչ որ տեղեկություններով իրենց ապացուցեր որ սխալ ինֆորմացիա են իրենց կրեդիտի վրա հանձնում։ Դա այդպես։ Եվ արդյոք եկեք խոսենք մի քիչ այսօրվա շուկայի մասին։ Ինձ հարց է գալիս, ինչպես է շուկան։ Շուկան կապ ունի դուք ինչ եք ուզում real estate-ի շուկայի մասին է խոսքը իհարկե, եթե գնորդ եք, ծախող եք, թե ինվեստոր եք, կապ ունի, առաջի հարցը դա պետք է տամ ձեզ։ Եթե գնորդ եք, իհարկե ինչպես գիտեք, հիմա մի քիչ հետո ձեզ ավելի մոտիկից կծանոթացնենք, որ interest rate-երը ցածր են, այսպիսի interest rate-եր չլսված է թե 30 տարին եւ թե 15 տարին եւ տանգներն էլ արդեն կանոնավորվում են։ Դա էլ շուկայի մի մասն է, որ մի քիչ հետո կբերենք, թե ինչ է կատարվում շուկայի մեջ։ Եթե դուք ծախող եք, հիմա իհարկե ամենաճիշտ ժամանակն է վաճառելու ձեր տունը, իհարկե պետք է պատճառը իմանաք, ինչ եք վաճառում։ Եթե վաճառում եք ավելի մեծ տուն գնելու, որ օգտագործեք կայսառիթը, ցածր տոկոսներ եւ ցածր գներ, եւ իհարկե ինվենտորին էլ ցածր է, եթե որպես տան վաճառող դուք շուկա մտնեք, ձեր մրցակցությունը ավելի քիչ է։ Եվ եթե ինվեստոր եք, ինվեստորները իհարկե ավելի նայում են երկարակյաց կամ կարճ ժամանակի ընթացքում ինվեստմենտներ անել, կամ ֆլիպերներ են կոչվում, ովքեր որ քանդրտված տները առնում են քեշով եւ վերականգնում են եւ հանում են շուկա վերավաճառելու, եւ կան ինվեստորներ, ովքեր որ քեշով առնում են տները կամ թեկուզ ֆինանսինգով եւ 5 տարվա կամ 10 տարվա պլանով պահում են, որպեսզի քաղեն այդ օգուտը։ Սա է շուկան, եթե դուք որևէ առնող եք, ծախող եք կամ ինվեստոր եք, արտակարգ ժամանակ է առնելու կամ ծախելու տունը, եւ մանավանդ ինվեստորները հիմա ավելի կենտրոնանում են multi residential apartment-ների վրա, 4 unit կամ ավելի, որովհետեւ քանի ինչպես գիտեք, եթե դուք վարձակալ եք, վարձերը բարձրանում են եւ մոտ 10% անցած տարվա գների համեմատ 10% վարձերը բարձացել են եւ իհարկե ինվեստորները շահում են դրա մեջ։ Արդյոք շուկան վերականգնվել է արդեն, թե ուղակի խափուսիկ եղանակ է սա։ 44 investment agency-ներ, խորհրդատուներ, company-ներ ասում են, որ այո, real estate-ի շուկան արդեն ստաբիլ է դառնում, եւ իհարկե եթե նայում եք economy-ին եւ unemployment rate-ին, դրանով են որոշում, թե consumer confidence է կոչվում հաճախորդների այդ վստահությունը ինչ վիճակի մեջ է, ավելի բարելավում է, եւ մոտավորապես կարելի ասել, որ 3% ընդհանուր ամերիկայի մասշտաբով տանգները բարձրացել են։ Դա մեծ թիվ է, իհարկե 3%-ը երևի շատ քիչ թիվ է թվում, բայց դա մեծ տոկոս է ամերիկայի մասշտաբով, եւ իհարկե մանավանդ Կալիֆոռնիայում այդ թվերը ավելի մեծ տոկոսային տարբերություն են կրում։ Մի քիչ հետո ավելի մանրամասը դրա մասին կխոսենք, բայց եթե հարցեր ունեք, խնդրում եմ հեռաձայնեք որևէ real estate-ի հետ կապված, շորցելի հետ կապված կամ թեկուզ foreclosure-ի հետ կապված, կարող եք հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով եւ սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Mortgage application-ները, ֆինանսավորման այդ փաթեթները, application-ները
անցած շաբաթվա հիման վրա անցած շաբաթ 17% բարձրացան այդ թե առնողներ թե refinance անողներ։ Իհարկե refinance-ի թիվը այդ 17%-ի մեջ կազմում է 21%-ը, սա համեմատվում է անցած տարվա ստատիստիկաների հիման վրա։ Եվ ինչու ոչ refinance-ը ճիշտ ժամանակ է եւ թեկուզ տուն գնելու ճիշտ ժամանակ է։ Եվ ահա 17% անցած շաբաթ մեծ թիվ է դա ամերիկայի մասշտաբով։ Հիմա եկեք, քանի որ խոսում ենք այս ամեն ինչի մասին, եկեք այս ձեզ բերենք այս շաբաթվա տոկոսները ինչ վիճակի մեջ են եւ արքան կներեք, ահա այս շաբաթ նորից interest rate-երը տոկոսները իջան, սա Freddie Mac-ի website-ի հիման վրա է, դուք էլ կարող եք շաբաթվա մեջ հետևեք եւ տեսնեք, որ ինչ է կատարվում interest rate-երը։ 30 տարին 3.53% եղավ եւ 15 տարին 2.83%, 5 տարվա եւ 1 տարվա ARM-ը կոչվում adjustable rate mortgage, սա նորից 30 տարվա մեջ է բաժանված այս interest rate-երը, բայց այդ interest rate-ը, որ տեսնում եք, 5 տարի ֆիքսված է, 5 տարի հետո adjustable է լինելու։ Մի քիչ հետո կբացատրեմ ովքեր են այս interest rate-երը վերցնում կամ այս loan program-ները վերցնում։ Սա ամբողջ ամերիկայի մասշտաբով միջին rate-երն են, իսկ մեր արևմտյան rate-երը շատ ավելի լավ են, դրա համար էլ վերաֆինանսավորողները եւ տան գնորդները 17% այդ loan application-ները բարձրացան, որը 30 տարին, ինչպես տեսնում եք, 3.49% եւ այլն։ Եվ եթե այս rate-երը համեմատենք անցած շաբաթվա հետ, ահա տեսնում եք, որ ինչ մեծ տարբերություն է interest rate-երի մեջ։ Իհարկե, եթե 1 տարվա հետ համեմատենք, ահա տեսնում եք, ասելու կարիք չկա, արդեն 1%-ից ավել տարբերություն է տալիս interest rate-երը համատած 1 տարի առաջ։ Եվ նույնպես ուշադիր եղեք, որ այս 0.7%-ը, որ տեսնում եք, կամ 0.4%-ը, որ տեսնում եք, դա նշանակում է ինչքան է ձեր mortgage broker-ը ձեզ charge անելու։ Սա եթե ձեզ 0.7% charge անեն, ապա այս rate-ը կարող են տալ ձեզ, եւ դա շատ կարեւոր է, որ իմանաք ինչ ծախսեր ունեք, երբ որ վերաֆինանսավորում եք կամ տուն գնելու համար ֆինանսավորում եք վերցնելու։ Հիմա հեռախոսը զանգունեք, պատասխանենք եւ կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Գաշյան։ Բարև ձեզ։ Հելո։ Այո, լսում եմ ձեզ, համեցեք։ Բարև ձեզ, պարոն Գաշյան, մի հարց ունեմ ձեզ։ Սիրով։ 14 տարի աշխատում եմ նույն կոմպանիայում։ Այո։ Իմ ռոճիկն էլ 3000-ից ավելի գերադասում։ Այո։ Ես կարող եմ շորտելով մոտավորապես միջով 300,000 դրամ դնել։ Ինչքան down payment եք ուզում դնեք։ Շորտելով ինչքան եք դնում, 3%։ Որ ասում եք շորտելով, դա չեմ հասկանում, ուզում եք շորտելի տուն գնեք։ Հա։ Okay, ինչքան down payment եք ուզում դնեք։ Միջով 10-20,000, ինչո՞ւ 20,000։ Ուրեմն մոտավորապես 10%-ը չի գալիս, մոտ 5-7% եք ուզում down payment դնեք։ 3000-ը, եթե դա մաքուր տուն եք տանում 3000-ը, թե գրոսնա։ Չէ, լքեք ու դա։ Մինչև tax-երը հանելը։ Հա, 3000։ Հարավ tax-երի 3000 դոլար։ Մի քիչ քիչ է, բայց 300,000-ի համար մի քիչ քիչ է այդ եկամուտը, այդքան քիչ down payment-ով, բայց նորից, եթե ուզում եք մնացեք, ձեր թիվը կվերցնեն,
հաղորդումից հետո կզանգեմ, մի քիչ հարցեր տամ, ավելի մանրամասը կարող եմ ձեզ բացատրեմ, բայց 3000-ը այդ գումարի եւ այդ down payment-ի համար քիչ է եկամուտը։ Բայց իհարկե ես փաստում ձեզ զանգին, հա? Այո, անպայման կզանգեմ ձեզ։ Ձեզանից շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, բայց հարգելի բարեկամներ, շատ լավ հարց է։ Հիմա քանի որ ես հարցը տվեցին, մի քիչ պետքա ձեզ ուզում եմ ծանոթացնեմ որպես գնորդ, ինչա պետք որ առաջի 4 քայլը պետք կատարեք, որ կարողանաք շուկա մտնել եւ ավելի ճիշտ ծեվի մոտենաք այս տուն գնելու կամ տուն թեկուս ծախելու համար։ Քայլերը պետ պատրաստվել այսօր, եթե որոշեցիք, չի նշանակում, որ վաղը կարող եք տուն գնեք, դա process է եւ պետքա շատ լուրջ մոտեցվի եւ իհարկե էմոցիոնալ չպետքա մոտեցվի ընդհանրապես տուն գնելու, որտեղ սա շատ մեծ պատասխանատվություն է, ձեր կյանքի ամենամեծ investment-ն եք կատարում։ Ուստի դա հասկանալով ես էլ փորձում եմ հաճախորդներին ավելի հանգիստ եւ սահուն ձևով այդ գործարքը կատարվի, որովհետեւ առաջի հերթին պետք է նայել ձեր կրեդիտը։ Ձեր կրեդիտը որոշումը, ինչպես ասացի, FICO score-ները պետք է նայվի եւ ձեր եկամուտը պետք է նայվի։ Պետք է սկսեք փող ետքցել, որովհետեւ տունը առնելուց ձեզ պետք է down payment, իհարկե դուք կարող եք որոշեք ձեր ամսավճարը ինչ պետք է լինի, կարող եք կտեղից սկսեք, եթե վարձու եք մնում եւ տեսնում եք, որ դուք ձեր վարձը հանգիստ տալիս եք եւ կարող եք մի 200-300 դոլար էլ ավելի տալ եւ հանգիստ լինել, ատեղից կարելի է սկսել եւ կարելի է ատեղից արդեն որոշել ինչքան down payment է պետք, որպեսզի դուք կարողանաք այդ նույն payment-ի կամ մի քիչ ավել այդ payment-ով կարողանաք տուն գնել։ Սա պետք է սկսեք դրամ խնայել, որովհետեւ մենակ down payment-ը չի, loan-ի ծախսերը կան, appraisal-ի fee-ը կա, դուք inspection-ի փող պետք է տաք, որ այդ տունը inspection անեք, իհարկե եթե contractor եք, դրա կարիքը չունեք, որովհետեւ դուք ավելի քաջատեղյակ եք, եւ ինչպես ասացի, ձեր credit-ը պետք է նայել, որովհետեւ մեկ-մեկ այնպես է լինում, որ դուք գիտեք, որ լավ credit ունեք, բայց երբ որ մենք նայում ենք credit-ը, հանում ենք ձեր credit-ը, տեսնում ենք, որ ինչ որ մի բան այն չի եւ դուք էլ տեղյակ չեք, ուստի դա ժամանակա քաշելու, մինչեւ շտկեք, ուղեք կրեդիտները եւ կարող է սխալմունք է լինի եւ դուք տեղյակ չլինեք։ Ինչպես ասացի, երրորդ քայլը, 4 քայլերից երրորդ քայլը նաեւ որ պետքա իմանաք ձեզ ինչքան payment-ն է, ինչքան կարող եք դուք, ինչքանի կարող եք որակավորվեք ձեր կրեդիտով, ձեր եկամուտով եւ ձեր down payment-ով։ Եվ նորից ու նորից կրկնում եմ, խնդրում եմ, եթե դուք մտածում եք տուն գնելու, միշտ ապեք մեքենա գնեք, որովհետև մեքենան, երբ որ գնում եք ֆինանսավորումով, իհարկե, եթե քյաշ եք առնում, ոչ մի խոչընդոտ չկա, եթե ֆինանսավորումով եք առնում, սպասեք, առեք ձեր տունը, գնեք ձեր տունը, հետո նոր մեքենայի հարցերով զբաղվեք, որովհետև մեքենայի payment-ը ահագին ձեզ կզրկի ֆինանսավորումից։ Հարգելի բարեկամներ, նորից ու նորից կարող եք իհարկե շաբաթվա մեջ էլ ինձ զանգեք 818-275-5115 հեռախոսահամարով, թե վերաֆինանսավորման համար, թե տուն ծախելու եւ առնելու գործերով։ Իսկ հիմա այն անձիկ, ովքեր որ իրենց տները կորցրել են 2009 եւ 2010 թվականներին ֆորքլոզերի միջոցով, իհարկե government-ի, պետության կողմից կներեք, պետության կողմից նոր պրոգրամ է ստիպում բանկերին, կոչվում է Independent Foreclosure Review, որը որ այն մարդիկ, ովքեր որ ֆորքլոզերով են կորցրել իրենց տները, բանկերը, դուք կարող եք դիմեք բանկերին եւ
երրորդ չեզոք մարմնի միջոցով այդ ամեն ձեր թղթաբանությունը նայում են, և եթե սխալ ինչ-որ թղթաբանությունով են ֆորկլորժը կատարել, իհարկե դուք կշնորվեք $125,000 դրա համար, և իհարկե եթե equity եք ունեցել ձեր տան մեջ, անպայման այդ equity-ն էլ կգումարվի ձեր այդ 125,000-ի շնորման հետ։ Հիմա եթե ուզում եք գնանք պաստարի վրա, շնորհակալ եմ մեր տեխնիկական դիրեկտորներից, որ օգնում են ինձ այս պրոգրամի մեջ, մեկ-մեկ ես այստեղ սխալ կոճակներ եմ սխում, իհարկե իրենք աշխատում են ինձ օգնել, շնորհակալ եմ։ Այցելեք մեր վեբսայթը, իհարկե ինչպես տեսնում եք, search like an agent կոճակը սխմելով դուք կարող եք գրանցվեք և տեսնեք այն տները, ինչ-որ որ մենք ենք տեսնում, բայց ամենակարևորը մի քիչ ներքևորիչն է, կտեսնեք Independent Foreclosure Review, այս կոճակը սխմեք, ձեր ինֆորմացիան դրեք, մենք անմիջապես ձեզ կհասցնենք այդ ինֆորմացիան, ինչպես է պետք, թեկուզ կոմպյուտերով կամ կարող եք իրենց հեռաձայնով կապնվեք, իհարկե, և դիմեք իրենց, որպեսի այդ գործարքը կատարվի, այս ամեն ինչը ձրի է, ոչ մեկին ոչ մի դրամ պետք չէ վճարեք, որտեվ շատ հեշտ պրոցես է և ոչ մեկի կարիքը չունեք, սա բեյսիկ պարզ ինֆորմեյշններ են ուզում ձեզանից և մնացածը ինքը արդեն գնացքի նման գործը առաջ է գնում և ձեզ կտեղեկացնեն։ Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, արդեն մոտենում ենք մեր հաղորդման ավարտին և խոսեցինք mortgage interest rate-երի մասին, ինչպես ասեցինք, շատ կարևոր է, որ loan approval բերեք, կարևոր է, որ loan approval-ը վերցնեք և ինչի համար է դա կարևոր, որտեվ շատ անգամ զանգում են ինձ, ասում են մեր կրեդիտը շատ լավ է, մենակ կրեդիտը լավ լինելով չի, պետք է tax return-ները նայի, իմ միջայլոց նոր պրոգրամ է բացվել մեր հաճախորդների համար 30%, եթե down payment ունեք կամ ավելի stated income-ով կարող ենք ձեր loan անենք, իհարկե բարձր FICO score-ը պետք, 700-ից 740 FICO score-ը պետք, եթե դրա համար էլ հարցեր ունեք, կարող եք հեռաձայնեք։ Իհարկե խոսեցինք Independent Foreclosure Review-ի մասին, և խոսեցինք ինչ է պետք, որ ձեզ 4 քայլերը, որ կարողանաք շուկա մտնեք և տուն առնեք, կամ հաջորդ շաբաթ ձեզ կբերենք, ինչ է պետք, որ ձեր տունը վաճառեք, 4 քայլերը ինչ է պետք։ Իհարկե այցելեք մեր վեբսայթը, մեր վեբսայթը ինչպես տեսակ ձեզ առաջարկում ենք տարբեր գործիքներ, aramkarsian.com, և այնտեղ կարող եք search like an agent, եթե ձեր ամսավճարները չեք վճարում և foreclosure-ի ճանապարհին եք կանգնած, անպայման մի թողեք, որ foreclosure-ի գնա այդ տունը, այցելեք մեր վեբսայթը և եթե նամակ եք ստացել մանավանդ բանկից, որ արդեն foreclosure-ի process-ը սկսված է, էլ այցելելով մեր website-ը կարող եք stop my foreclosure այդ կոճակը սխպելով ձեր ինֆորմացիան դրեք և մենք անմիջապես կկապնվենք ձեզ հետ։ Եթե ուզում եք վերաֆինանսավորեք ձեր տունը կամ եթե ուզում եք վաճառեք ձեր տունը և ուզում եք իմանաք ինչ արժի արդյոք այսօր ձեր տունը, իհարկե Get your free home evaluation, ձեր տան գինը կարող ենք մենք նայել և ձեզ հատուկ report պատրաստել, այդ էլ ենք առաջարկում website-ի վրա ձեր ինֆորմացիան դնելով aramkarsian.com free home evaluation, կարող ենք ձեզ օգնել այդ հարցում։ Դե ինչ բարեկամներ, մոտենում ենք մեր ավարտին, այցելեք մեր website-ը և շաբաթվա մեջ կարող եք հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով և սիրով
կօգնենք ձեզ ամեն ձեր անշարժ գույքի եւ ֆինանսավորումների հարցերով։ Շնորհակալ ենք, որ միացաք մեզ հետ եւ բարի շաբաթ ձեզ, կտեսնվենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։Աշխատում է Բրբանկի շրջանում։ Նա ավարտել է USC համալսարանը եւ իր մասնագիտական